հասով եւ համավեր է ճանաչվել այս իսկապես չարաբազդիկ հոդվածը։ Ես ցավում եմ, որ այս ամենը տևեց 3 տարի։ Ես ցավում եմ, որ այս ամեն ինչ այսքան, այլ ասել իսկապես իրավական process-ների տանջանք, դաժան, բարդ ճանապարհի արդյունք էր, բայց ի վերջո ճշմարտությունը հաղթեց։ Ինչ ես ասում ես, դուք տվեք ավարտեմ։ Ի վերջո դուք կհիշեք 2018 թվականի սեպտեմբերից իմ բոլոր գործընկերները, փաստաբանները, մեր փաստաբանական թիմը, ինձ անձամբ նաև Ռոբերտ Քոչյանը նշում էին 301-րդ հոդվածի ոչ որոշակի լինելու մասին։ Եվ իհարկե ափսոս, որ 2021 թվականին միայն այս ամենը պետք է արձանագրվեր, բայց այսօր արձանագրվեց եւ բարձր դատարանը գտնվեց իր արձունքի վրա։ Սա նշանակում է, որ 301-րդ հոդվածով, ինչպես ի սկզբանե չէր կարող լինել քրեական հետապնդում, այդպես էլ այս քրեական հետապնդումը 301-րդ հոդվածով դադարեցվելու է։ Սահմանադրական դատանի որոշումը մտնում է ուժի մեջ հրապարակման պահից։ Իհարկե որոշումը կհրապարակվի 3-օրյա ժամկետում, այդպիսին է աշխատակարգը սահմանադրական դատանի, կայքում կհրապարակվի ամբողջականը։ Պարոն Խունդկարյանը պատճառաբանական մասի վերաբերյալ ինչպես նշվեց, ունի հատուկ կարծիք, եւ հաստորեն սահմանադրական դատարանի այլ դատավորները հատուկ կարծիք չունեն։ Սա նշանակում է, որ սահմանադրական դատարանը նման մեծամասնությամբ գտավ, որ այս հոդվածը ակասահմանադրական է։ Մեկ բան եմ ուզում ասել։ Ի վերջո եվրոպական դատանի խորհրդատվական կարծիքից հետո եւ Վենետիկի անձնաժողովի խորհրդատվական կարծիքից հետո այս ամենը, եթե լիներ արդարադատություն, ակնհայտ էր։ Բայց նաեւ պետք է ասեմ, որ այս ընթացքում թե բոլոր հնարավոր եվրոպական դատանին, Վենետիկի անձնաժողովին, ի վերջո սահմանադրական դատանին մեր կողմից ներկայացվել էր 100 էջից ավելի դիմ։ Ծավալը այդպիսին էր։ Եվ այսօր իսկապես շատ կարևոր օր է, ես այդպես պետք է ձևակերպեմ։ Աննա Դանիբեկյանը քրեական հետապնդումը 301-րդ հոդվածով դադարեցնելու է, որովհետև տեսեք սահմանադրական դատարանի որոշման ուժով արդեն իսկ բոլոր ակտերը, որոնք վերաբերում են 301-րդ հոդվածին, ընդունման պահից ի վեր ուժ չունեն եւ ենթակա են վերանայում 2009 թվականին սկսած։ Այստեղ դիմադրելու խնդիր չկա, հարգելիներս, քրեական օրենսգրքում այլևս 301-րդ հոդված չկա։ Եթե չկա հոդված, չկա անցանք։ Այսինքն մեղադրանք կամ քրեական օրենսգրքի, քրեական օրենսգրքի պարզ դրամաբանություն։ Հաջորդ նիստը չի բանալու։ Նիստը նշանակված է արգելի գործընկեր։ Ուղղակի 301-րդ հոդվածի մասով այլևս քրեական հետապնդում չկա։ Հաստաբանական թիմով մենք կներկայացնենք համապատասխան միջնորդությունը, բայց նաև իդեպ քրեական դատարության օրենսգիրքը պաշտպանական կողմի վրա նման պարտականություն պարզապես չի դնում։ Սա նաև մեղադրանքի կողմի պարտականություն է, հարգելի գործընկերներ, որտեղ կա հանգամանք, որ արդեն իսկ փաստում է, որ քրեական օրենսգրքում 301-րդ հոդված գոյություն չունի։